Հայերեն տառերի թվային մեծությունների և կարգաթվերի ուսումնասիրման հայ մասնագետները գտել են Մեսրոպյան այբուբենի կապը աստվածաշնչի, մաթեմատիկայի, կենսաբանության, երաժշտության, աստղագիտության, քիմիայի և այլ գիտությունների հետ։ Փորձենք ճշտել այբուբենի կապը ամենահին գիտություններից մեկի աստղագիտության հետ։ Քանի որ ժամանակի ընթացքում պատմական Հայաստանի տարածքում գործել են մեծ թվով աստղադիտարաններ, ենթադրվում է, որ տիեզերքի առաջին քարտեզը կազմվել է հայկական լեռնաշխարհում և կենդանատերպի համաստեղությունների անունները ունեն հայկական ծագում։ Ստուգենք այս ենթադրությունները, դիմելով Մեսրոպյան այբուբենի կարգաթվային մեծություններին և խավարծիրի հարևանության դասավորված կենդանաշրջանի 12 համաստեղությունների հին հայկական անվանումներին։ Խավարծիրը դա երկնակամարի այն մեծ շրջանն է, որով կատարվում է Արեգակի տարեկան տեսանելի շարժումը։ Այն որոշակի շեղում ունի երկնային հասարակածի նկատմամբ։ Երկնքի հասարակածային գոտու քարտեզի վրա երկնային հասարակածը ընդգծված հորիզոնականն է, իսկ խավարծիրը նրան երկու անգամ հատող սինուսոիդ է։ Խավարծիրի հարևանությամբ իրարից մոտ 30 աշյան հեռավորության վրա դասավորված կենդանաշրջանի համաստեղություններն են՝ ձուկ, խոյ, ցուլ, երկվորյակ, խեցգետին, առյուծ, կույս, կշեռ, կարիճ, աղեղնավոր, այծեղջյուր և ջրհոս։ Կենդանատերպի համաստեղությունների անվան տառերը, փոխարինելով իրենց կարգաթվային մեծություններով, հաշվում ենք համաստեղությունների անվան կարգաթվային գումարը։ Օրինակ, խոյ համաստեղության տառերն են խ, ո և ե։ Այս տառերի կարգաթվերը համապատասխանաբար հավասար են 13, 24 և 21։ Այս կարգաթվերի 58 գումարային մեծությունը ինքը խոյ համաստեղության կարգաթվային գումարն է։ Հաշվարկային գումարային մեծությունը ըստ ընտրված մասշտաբի երկնքի աստղային քարտեզի վրա խոյ համաստեղության անկյան կիսորդի ուղղությամբ տեղադրելով ստանում ենք 1 կետը։ Նույն ձևով մյուս համաստեղությունների համար ստանում ենք 2, 3, 4, մինչև 12 կետերը։ Նշված կետերը սահուն գծով իրար միացնելով ստացվում է փակ կոր գիծ։ Ուշադրությամբ զննելով կորագիծը համոզվում ենք, որ այն իրենից ներկայացնում է մեր լեռնաշխարհին յուրահատուկ եղանակի կամ ջերմաստիճանի տարեկան փոփոխության ցիկլիկ դիագրամը։ Դրանում էլ ավելի ենք համոզվում, երբ տալիս ենք դիագրամայի փռվածքը։ Հորիզոնական առանցքի վրա ըստ աստիճանական հեռավորությունների և օրացույցային օրերի տեղադրված են համաստեղություններն ու տարվա եղանակները։ Ուղղահայաց առանցքի վրա ջերմաստիճանն է։ Եղանակի տարեկան փոփոխության ցածրագույն արժեքը կորագծի փռվածքի h կետն է, որը ընկած է հունվարի վերջին, փետրվարի առաջին օրերի միջև։ Այս պահից սկսած եղանակը աստիճանաբար տաքանում է։ Սովորաբար տրնդեսից փետրվարի երկրորդ կեսից զգացվում է եղանակի զգալի տաքացում, մինչև մարտի վերջը, մինչև Ա կետը։ Ապրիլի առաջի կեսին հին և նոր տոմարներով մինչև տատիկի ուլերի ավարտը եղանակը անկայուն է և կորը
A-B հատվածում մի փոքր շեղվում է իր սկզբնական ուղղությունից, ձգտելով հորիզոնականի։ Այս օրերին ջերմաստիճանը համեմատաբար քիչ է բարձրանում։ B կետից եղանակը դարձյալ վերելք է գնում։ Ամռան տաք օրերին CD հատվածում եղանակը կրկին անկայուն է և տեղումներով առատ։ Այնուհետև հաջորդում են շոգ ու երաշտ օրերը և ջերմաստիճանը հասնում է իր առավելագույն արժեքին։ Տարվա ամենաշոգ օրերը համընկնում են առյուծ համաստեղությանը։ Այստեղից էլ կարելի է գալ այն եզրակացության, որ հենց շոգերի պատճառով է, որ կենդանատիպի այս նշանը իր անունը ստացել է կենդանիների արքա առյուծից։ Եղանակի տարեկան փոփոխության կորագիծը օգոստոս ամսվա վերջից թեքվում է դեպի ցած, այսինքն եղանակը սկսում է մեղմանալ, և կետում դարձյալ եղանակի կտրուկ փոփոխություն է։ Դա սովորաբար հոկտեմբերի առաջին տասնօրյակն է, որը նույնպես ուղեկցվում է տեղումներով։ Սրան հաջորդող աշնանային օրերին եղանակի կտրուկ փոփոխություններ գրեթե չկան և ջերմաստիճանը իջնում է աստիճանաբար։ Եղանակի կտրուկ փոփոխություն կա նաև Ž կետում, որը համընկնում է ձմռան սկզբին։ Այս պահից եղանակը սկսում է ցրտել և ջերմաստիճանը կամաց իջնում է հասնելով իր նվազագույն արժեքին։ Եղանակի տարեկան փոփոխության կորագծի լատիներեն տառերով նշված կետերը տարբեր տարիների ընթացքում անշուշտ տարբեր դիրք են գրավում, այսինքն եղանակի տարեկան փոփոխության կորագիծը բոլոր տարիների համար հաստատուն չէ և կարող է ունենալ որոշակի շեղումներ։ Ջերմաստիճանի զրոյական հորիզոնականը կարող ենք ստանալ օգտվելով նվազագույն և առավելագույն ոչ ստվերային ջերմաստիճաններից։ Եղանակի տարեկան փոփոխության հոծ և ընդհատվող կորագծերը համապատասխանաբար ստացվում են կենդանատիպի համաստեղությունների, հին և նոր անունների տառակարգաթվային գումարներից։ Նրանք իրարից խիստ չեն տարբերվում և հիմնականում համատեղվում են։ Ճիշտ է հոծ կորագիծը, որը ստացվում է կենդանատիպի հին անունների օգնությամբ։